2017 թվականի հուլիսին Արևշատ գյուղի տարածքում Արտաշատյան ջրատարից մոտ 200 մետր հեռավորության վրա հայտնաբերվել էր արական սեռի անձի դիակի մաս ոտքեր։ Անմիջապես նույն օրը հարուցվել էր քրեական գործ, քրեական գործի քննության ընթացքում պարգրավել էր նրա հագուստները, ինչ որ նրա հագին դեռևս եղել էր, նշանակվել էր դատաբժշկական փորձաքննություն, բայց մեծ հաշվով որևէ գործի համար հետաքրքրություն ներկայացնող տեղեկություններ չստացանք։ Մոտավորապես մի 20 օրվա տարբերությամբ Շենգավիթ վարչական շրջանում ունեինք անհայտ կորած, ընկերներ նրա վկայություն տվել, որ զանգու գետներ ընկել, խմած ժամանակ իրենց ընկել և անհետացել էր իր տեսադաշտում, քննության ընթացքում պարզվեց, որ զանգու գետը միանում է նաև Արտաշատյան ջրատարին, մեր քննությունը արդեն կոնկրետ որոշակի ուղղություն վերցրեց, որպեսզի նույնականացնենք մեր մոտ հայտնաբերված դիակի մասը Շենգավիթում անհետ կորած անձի հետ։ Ուրեմն ինչ կատարվեց։ Շենգավիթի գործով նշանակվեց գենետիկական փորձաքննություն, որտեղ մեր գործով մենք ունենք որոշակի տվյալներ հասակ այս դիակի մասի, ոտքի ներբանի երկարություն, որը պետքա քննությամբ հաստատվեր։ Ուրեմն եւ հասակով մոտավորապես համընկնում էր Շենգավիթի անհետ կորացի հետ եւ կոշիկի ներբանի ոտքի ներբանի երկարությունը։ Գենետիկական փորձաքննության շրջանակներում մեր մոտից հայտնաբերված դիակի մասի ազդոսկրից պիտի ԴՆԹ-ը առանձնացվեր, որպեսզի հնարավոր լիներ նրա ժառանգի որդու հետ հայրության ճանաչման սկզբունքով նույնացում իրականացվել, հնարավոր էր թե չէ։ ԴՆԹ-ը չանջատվեց այդ ազդոսկրից։ Բացի այդ, ընդեղի հարազատները Շենգավիթի նշեցին մի շարք նույնականացման հատկանիշներ, որ եղել է հասակի առումով, հագուստի առումով որոշակի բաներ, բայց մեր փորձակնությամբ չհաստատվեց, որովհետև փորձագետը տվեց, որ այս դիակի մասը 30-ից 40 օր գտնվել էր ջրում, և ջրում գտնվելու ընթացքում կարող էր և հագուստի գույնը փոխվել, և տվել էին, որ ձախ ոտքի առաջային մասում կար դաջվածք սրի տեսքով, բայց քանի որ 30-ից 40 օր այդ ոտքերը գտնվել էին ջրում և քայքայվել էին նեղման պրոցես, այդ դաջվածքը փորձագետը հիմնավորեց, որ կարար նաև անհետանար։ Ինչևէ, հիմա միջոցներ են ձեռնարկվում Հայաստանի Հանրապետությունում, որպեսզի չանջատվեց այս ԴՆԹ-ն, տարբեր երկրների հետ բանակցություններ ավարտվում, որպեսզի կարողանանք հասկանալ, հնարավոր կլինի այդ փորձակնություն իրականացնենք, թե ոչ, եթե ունեցանք այս պատկերը, ես հուսով եմ, որ մեր գործը կամ և Շենգավիթի գործով ունենալու ենք ընդհանուր առմամբ մենք սպանության գործ։ Ամենայն դեպս այդպիսի զուգադիպություններ այդքան շատ չէր կարա լինել։ Ոտքերից մենք վերցրել ենք համապատասխան նմուշներ, ոտքերը հողարկավորվել են այստեղ Հարակից գյուղերից մեկի գերեզմանատանը, համապատասխան պարամետրերը վերցված են, անհրաժեշտության դեպքում արտաշիրումում կկատարվի լրացուցիչ նմուշներ ստանալու առումով, որպեսզի կարողանանք այդ գենետիկական փորձաքննությունը ըստ պատճաչի իրականացնել։